Mii bërë të lekë, për hos këtalisin, Daniel Junisjani, këntërëm. Ես բարև ձեզ, ես ուզում եմ ներողություն խնդրեմ մյուս ռետորներից, բայց միգուցե մի քիչ տարբերվող բան ասեմ։ Ես անձամբ ես չեմ պահանջում, չգիտեմ, Սասնա ծրերին ազատություն։ Ես չեմ պահանջում Պավլիկ Մանուկյանին հիվանդանոց տեղափոխել։ Ես անգամ չեմ պահանջում, որ իմ ընկեր Սանասարյան Դավիթին ու հիմա կալանավորում են, որ չկալանավորեն։ Ես ունեմ մի պահանջ, այն պահանջը, որի համար Սասնա ծրերը վտանգեցին իրենց կյանքը և որը պահանջելու մանդատը փոխանցեցին մեզ։ Դա Հայաստանի Հանրապետության լեգիտիմ իշխանության ձևավորումն է, դա Հայաստանի Հանրապետության լեգիտիմ նախագահ ունենալու իրավունքն է։ Մենք չենք կարող մանրանալ տղաները, որոնք գնացին, որոնք իրենց կյանքը վտանգեցին, որոնք երեք հանձնվեցին, իրենք մեզ մի պատգամ թողեցին, շարունակել պայքարը, ոչ թե պահանջել իրենց ազատություն, եթե իրենք ուզենային ազատություն, եթե ուզենային բարեկեցիկ կյանք, իրենք ամսի 17-ին չեն գնա ՊՊԾ-ի գունդ, իրան գնացել են, որպեսզի մենք շարունակենք իրենց պայքարը, մենք խաղաղ հավաքներով պետք է շարունակենք պայքարը և հասնենք Հայաստանի Հանրապետությունում իշխանապողության, սա է մեր գլխավոր պահանջը։ Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունները Սասնա ծրերին անվանում են ահաբեկիչներ։ Ես խնդրում եմ հիմա ձեր վարձացնել նրանք, ովքեր սատարում են Սասնա ծրերին։ Այդ ձեզ բոլորիդ Հայաստանի Հանրապետության իշխանությունները, գործող իշխանությունները անվանում են ահաբեկիչներին սատարող։ Հայաստանի իշխանությունները համարում են, որ հայ ժողովուրդը ահաբեկիչներին սատարող ժողովուրդ է։ Եթե իրենց հաշվարկի համակարգում մենք ահաբեկիչների սատարող ենք, ուրեմն մենք դուրս է գալիս, որ իրենց թշնամի ենք։ Մենք պետք է շարունակենք այն արժանապատիվ գործը, որը մեզ թողեցին Սասնա ծրերը, դա իշխանապողությունն է։ Եթե մենք ամեն օր այստեղ չհավաքվենք և գնանք տներով սկսենք ներկայացնել մանր պահանջներ, դա կլինի լավագույն հաղթանակը իշխանությունների համար, դա կլինի լավագույն հաղթանակ այն հրոսակախմբերի համար, որ ամսի 29-ին մարդկանց ծեծու ջարդի ենթարկեցին Սարի թաղում։ Եթե մենք շարունակում ենք հավաքվել, եթե մենք շարունակում ենք պահանջել իշխանախոխություն, այդ խմբերը, որոնք մեզ ծեծեցին ու ջարդեցին, պարտված են, որովհետև այս պահանջը ունի ժողովրդի առնվազն 90%-ի սատարումը։ Ես 28 տարեկան եմ, ես իմ գիտակից կյանքում չեմ հիշում այնպիսի մի օր, որ Հայաստանի հասարակությունը այսքան մոբիլիզացված լինի և Հայաստանում իշխանությունները այս աստիճան վախեցած լինեն։ Ես համոզված եմ, որ անգամ 2008 թվականի մարտի 1-ին իշխանությունները ավելի կայուն էին, քան այժմ։ Եվ հանգարդ չխափնվեք իշխանության ռետորիկայից։ Անգամ իշխանապողությունից 5 րոպե առաջ ուրիշ երկրների փորձը ցույց է տալիս, իշխանապողությունից րոպեներ, մի քանի ժամ առաջ իշխանությունները ամենակոշտ ու ինքնավստահ ռետորիկան էին վարում։ Այդ ռետորիկան չի նշանակում, որ իրանք պինդ են նստած։ Հայաստանի իշխանությունները, եթե անգամ մարտի 1-ը հաշվի չառնենք, վերջին տարիներին ամենախարխուլ, ամենաթույլ վիճակում են հիմա։ Եվ սա է մեր գլխավոր պահանջը, սա է այն պատգամը, Սասնա ծրերը մեզ չեն ասել պայքարեք մեր ազատության համար, Սասնա ծրերը մեզ ասել են պայքարեք իշխանապողության համար, պայքարեք Հայաստանի
ապագաղութացման համար, ազատագրեք Հայաստանը։ Շնորհակալություն ուշադրության համար։ Շատ կներեք, հիմա ես ուզում եմ նաև խոսափողը տալ բոլորիս հայտնի Վարդգես Գասպարին։ Խնդրում եմ միապ։ Կներեք, կարևոր ստեղ գտնվում է ազատամարտիկներից Գևորգ Մխիթարյանը։